Եթե նույնիսկ 2018-ից 21 թվերին Հայաստանում դեմոկրատիա եղել է, բայց դա դեմոկրատիա չի, օխլոկրատիան երբեք դեմոկրատիայի չի կարելի շփոթել։ 2021-ին Հայաստանում դեմոկրատիան մեռել է, որովհետև դեմոկրատիան ենթադրում է մի քանի կարևոր բաղադրիչ, բայց ես երկու շատ կարևոր բաղադրիչ կասեմ, մեկը ընտրություններն են, մեկը քաղաքական պատասխանատվության սկզբունքը։ Ընտրությունները լավ, ես էլ ձեր պես մեծ վերապահումով ընդունեմ, որ մոտ էին արժանահավատությանը, ամենայն դեպս որևէ մեկս չվիճարկեց, հա, տենց ինչ-որ ստատուս քվո ձևավորվեց, բայց քաղաքական պատասխանատվության սկզբունքն է գետնով տրվել։ Քաղաքական պատասխանատվությունը ընտրությունների ինստիտուտից ոչ պակաս կարևոր է դեմոկրատիայի որպես հիմնասյուն։ Իսկ քաղաքական պատասխանատվության սկզբունքը զգետնվել է, որտեվ հնարավոր չի պատերազմ հրահրել, պատերազմում պարտվել, այդքան կորուստներ ունենալ, 5000 մարդու գերեզման ուղարկել ու քաղաքական պատասխանատվություն չկրել։